Հայազգային կոնգրեսի 15-ից կազմված պահանջներն ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանն այսօր գնահատեց անիրատեսական։ Եթե իրենք մտածում են երկրի ապագայի մասին, մտածում են մեր ժողովրդի մասին, գան նստենք, քննարկենք, ողջամիտ ծրագրեր առաջարկենք, քննարկենք, իրականացնենք, գնանք առաջ։ Իսկ եթե ուզում են գալ իշխանության, դրա համար կա համադրությունում գրված, որ 2012 թվականին մենք ունենում ենք ընտրություններ ազգային ժողովի, 2013-ին նախագահական գան մասնակցեն, ոչ թե կոչեր անեն, որ արտահայտ ընտրություններ անցկացնենք, մենք դեմ ենք։ Ազգային ժողովի նախագահը հայտնեց, որ հանդիպելու է Երևան ժամանող Եվրոպայի խորհրդում հայկական հարցով համազեկուցողների հետ, սակայն որևէ մեկին, այդ թվում նրանց, բացատրություններ տալ չի պատրաստվում։ Իսկ երբ են պատրաստում ազատ արձակել քաղբանտարկյաններին, հարցը պարոն Աբրամյանին զարմացրեց։ Մենք քաղբանտարկյաններ չունենք, այդ գնահատական ես չգիտեմ ում կողմից է դա հնչում, ես բազմաթիվ առիթներով ասել եմ, հիմա էլ եմ ուզում ասել, մենք որևէ մեկին քաղաքական հայացքների համար տրամադրված չենք ինչ որ կառանավորելու կամ պայելու, եւ դա ոչինչ չի տալու մեզ։ Իդեպ Հովիկ Աբրամյանը հայտնեց, որ մեզանից է իմանում, որ կառավարության շենքի մոտ այսօր ծեծի են ենթարկել ազգային ժողովի ժառանգություն կուսակցության պատգամավորներին։ Հիմա ես հետաքրքրում կիմանամ, ի ժառանգության խմբակցության ղեկավարը Ստյոպա Սաֆարյանից տեղյակ է պայել, որ այս քարոզիա մենք չենք մասնակցելու։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հարցով մարտի 5-ին Սոչիում նախատեսված Սերժ Սարգսյան Իլհամ Ալիև հանդիպմանը, ապա պարոն Աբրամյանը լուրջ ակնկալիքներ չունի, սակայն կարծում է։ Ես ակնկալում եմ, որ դրական պրոցեսներ նորից կսկսի զարգանալ, եւ ես համոզված եմ, որ Ադրբեջանը, Հայաստան երկու նախագահները փորձել են ինչ-որ մի լուծում գտնել, որ տասնյակ տարիներ արդեն քննարկվում է, բայց ես համոզված եմ, որ դրական տեղաշարժ է լինելու այսօրվա ամսի 5-ի հանդիպումից Սոչիում։ Վիկտորիա Աբրամյան, Հասմիկ Ֆարոյան, ԱՊՖ։